Ես ասել եմ, երբ ես լինեմ, ես ամրագրելու եմ, հայտարարելու ենք, որ արտաքին ներքին քաղաքականությունը պետք է փոխվի։ Բոլոր նախկինում ստորագրված փաստաթղթերը, պայմանագրերը վերացնել։ Ամրագրել նոր փաստաթղթեր։ Ատրպատական իր Բակուրակերտ մայրաքաղաքով ոչ թե Ադրբեջան, այլ հայկական տարածքներ։ Արցախը որպես Հայաստանի վարչատարածքային միավոր, ինչպես նաև Ատրպատականը որպես Հայաստանի վարչատարածքային միավոր, նահանգներից մեկը, ասենց ասեմ։ Արևմտյան Հայաստան, ոչ թե Թուրքիա։ Կիլիկիա, Նախիջևան, հայկական տարածք։ Բաթումի, Ջավախ, Ախալցիխա հայկական տարածքներ։ Ու այդ դեպքում քաղաքականությունը փոխելով միջազգային կոչվող վիժվածքներին կպարտադրե, որ մենք ենք զոհի կարգավիճակում, մենք ունենք ազատագրվելու խնդիր, այլ ոչ թե ու մենք ենք այս պահին ագրեսոր հանդիսանում է Թուրքիան, Ադրբեջանը, Իսրայելը եւ այլը, եւ այլը, Ռուսաստանը եւ այլը, եւ այլը։ Միջազգային նորմա իրանց կողմից գրած, որևիցե մեկը չի կարող այդ նորմի վրայից թռնի։ Սրանք տարբեր քաղաքական դիրքեր են, տարբեր պրոցեսներ են, հասկանում եք։ Այլ ոչ թե հսես կանենք, տենց չի, քաղաքականությունը ուղեղի խաղ է։ Ու ճիշտ պիտի թե բնորոշես, թե ներկայացնես, թե պահանջես եւ այլ եւ այլն։ Իսկ մարդ հոգեթան քոսնենք, խփենք, կմտնենք չի, այ հիմարներ, այ տխմարներ։ Դու մինչև ներքին արտաքին քաղաքականությունը, քո ղեկավար կոչված համակարգը, որը ազգային պետականամետ է, մինչև չփոխես, չվերացնես սրան, դու չես կարող արտաքին քաղաքականության մեջ հաղթանակ ունենալ։ Չես կարող։ Դու որ գնաս հիմա, այո, ճիշտ ասում եմ, վիժված կեն քոռը, որ դու գնաս մտնես Ադրբեջան, դու բանը չես կարող ասնել։ Քեզ բոլոր միջազգային անմիջապես, տեսեք, անջատում են էլի տականքները, անմիջապես կգլխատեն, պատժամիջոցներ կկիրառեն, կբերեն միջազգային զորքերին կտեղաբաշխեն, անգամ քո Հայաստանը քո ձեռից կվերցնեն։ Դրա համար եք առաջնային խնդիրը ներսի թշնամուց ազատագրվել է, փոխել ամբողջ բանակցային պրոցեսը, բանակցային փաթեթը, վերացնել նախկինում ստորագրված պայմանագրերը, փաստաթղթերը, որովհետև սրանք ապօրինի են, անօրինական են եւ պետական դավաճաններ, իշխանություն, ռեժիմ, որը զավթել է ՀՀ իշխանությունը 1998 թվականից, փոխելով բանակցային ամբողջ փաթեթը, դնել պահանջ, պահանջատեր լինել, եւ մենք ազատագրվում ենք։ Դրանից հետո նոր միայն կարանք մտնենք Բաքու էլ, կարանք մտնենք Թուրքիա, Արևմտյան Հայաստան էլ, հա, Կիլիկիա էլ, Նախճիվան էլ, վերցնենք, պահանջենք, միջազգայիններին էլ ստիպենք, որ պարտադիր պետք է, մենք ենք զոհը։ Բայց ցեղասպանությունները 15 թվական, խի չեք ճանաչում։ Սումգայիթ, Բաքու, 4 հատ ատոմային պայթյուններ, որը ներկայացվեց որպես երկրաշարժ, Կոլցո օպերացիա, տնտեսության արդյունաբերության թալան եւ այլ եւ այլ եւ այլ, էս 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 հարստությունների, էս ումն է, ում ձեռքին է այս գտնվում։ Հայաստանի ազգի հարստությունները, հանքերը, էներգո համակարգ, տրանսպորտ, կապ, էս բոլորը էս վիժվածքների ձեռքին է։ Է դրա համար է ձեր բանս, թոշակները 20,000 է, նրանք էլ վզները այսքան հաստացած հազարավոր բաներ են պահում, ճորտեր են պահում ձեր նման։ Բայց դրանք ձերն են։ Իսկ դուք ձերը տվել եք այս վիժվածքներին, նրանք էլ ձեզ արունն էլ հետն են ծծում։ Հասկանում եք ինչումն է։ Ամբողջ խնդիրը ինչումն է կայանում։ Բա արեք միացեք, արա։ Վատ բան եմ ասում։ Ձեր իրավունքներն են պաշտպանում։